Բանակ զորակոչվող 18-ամյա երիտասարդը հաճախ չի գիտակցում, ուր է գնում, ինչ է ծառայությունը, ինչպես պետք է իրեն դրսևորի։ Եվ այս հարցում չափազանց կարևոր է բանակից առաջ զինվորական պատրաստվածություն ձեռք բերելը, հոգովում արմնով ամուր լինելը։ Դանիել Թադևոսյանն ավելի քան 30 տարի զբաղվեց պատանիների ռազմահայրենասիրական դաստիարակությամբ, հազարից ավելի հայորդիների զինվորական գործ ուսուցանեց, որոնցից 43-ը հետագայում սպա դարձան։ Նա զինվորական պատրաստվածությունն առանձնահատուկ էր կարևորում. Մադուցել առաջին զինղեդի անձնական օրինակը, զինղեդի դիդելիքները, մենակ այդ չոր ռազմատյունը եւս ընդի քանդել հավատելը դա դեր բոլորը չի։ Մեր գործընկերները դեռևս 4 տարի առաջ էին անդրադարձել Դանիել Թադևոսյանի գործունեությանը։ Այսօր ցավոք զինղեկը ողջ չէ։ Փոխարենը կենթանի են աշակերտներին ներաթողած բոլոր պատգամները։ Դանիել Թադևոսյանը մինչև կյանքի վերջ հավատարիմ մնաց իր կոչմանն ու պատանիներին սովորեցրեց սիրել բանակը, լինել պատրաստված հաղթահարելու հնարավոր դժվարությունները։ Զինված ուժերում ամենօրյա ծառայություն իրականացնողների գնահատմամբ նաև այս մարդկանց ջանքերի արդյունքում է, որ մեր բանակի մարտունակությունը նկատելիորեն բարձրանում է։ Վերջին տարիներին ներդրվում են տասնյակ նոր վարժասարքեր, զինվորների պարապմունքները հավուր պատշաճի կազմակերպելու համար, հոգեբանները զրույցներ են անցկացնում զինծառայողների հետ, կազմակերպվում է նաև ֆիլմերի դիտում։ Կատարված միջոցառումների շնորհիվ բարձրացել է զորքերի դաշտային վարժվածության ու նրանց կառավարման մարմինների պատրաստման մակարդակը։ Տարեստարի ավելի մեծ ուշադրություն է դարձվում նաև զորամասերի և ստորաբաժանումների մարտական կիրառման շրջաններում մարտավարական զորավարժությունների անցկացմանը։ Գնդապետ Արմենակ Վարդանյանը շեշտում է, բանակն առանձին պետություն չէ պետության մեջ, բանակի խնդիրները պետք է դիտարկել առանց հասարակությունից տարանջատելու։ Ինչ վերաբերում է բանակում արձանագրվող մահվան դեպքերին, Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արծրուն Հովանիսյանի խոսքով, նման դեպքեր գրանցվում են նաև բանակից դուրս և հաճախ հենց առօրյայից դեպի բանակ տարվող ագրեսիայի արդյունք են։ Առկա է նաև համաճարակների խնդիրը, ինչը նույնպես որոշ դեպքերում զինվորի մահվան պատճառ է դարձել։ Կան որոշակի դեպքեր, դուք գիտեք, ինքնասպանության օրինախախտումների եւ այլն։ Բայց նախ եւ առաջ նման դեպքերի նկատմամբ, նման պրոցեդուրի նկատմամբ իրականացված աշխատանքը երևում է ցուցանիշներով, թվական ցուցանիշներով։ Իսկ որոշ թվական ցուցանիշներով մենք արդեն դրա մասին խոսել ենք եւ առանձին մենք կտանք այդ թվական ամփոփումները։ Դուք գիտեք, որ շատ ցուցանիշներով կան նվազում։ Նայեք, թե տարվա ընթացքում երկրում ինչքան ինքնասպանություն են եղել քաղաքացիների շրջանում, եթե նման զսպողական մեխանիզմ չկիրառվի, դուք պատկերացրեք ինչ ցուցանիշներ մենք կարող ենք ունենալ։ Այդուամենայնիվ, ըստ զինված ուժերի ներկայացուցիչների, արվում է ամեն հնարավորը կորուստներից խուսափելու համար, իսկ արկաթերությունները փորձում են շտկել ամենօրյա աշխատանքի միջոցով։ Նրանց հավաստմամբ բանակում բարեփոխումներ ժամ առ ժամ են կատարվում։ Մերի Մարտիրոսյան, Ավետիստավյան, Երկիրն այսօր։